դու սեպտեմբերի 13-ին 50-ից ավել դիրք ես հակառակորդին հանձնել, քո պետությունը, դու այդ պետության ազգային ժողովն ես, ազգային ժողովի նախագահն ես, քո պետության դիրքերը հանձնելով գալիս ես, դու ասում ես, դե սեպտեմբերի 21-ին տենց տոնական առիթով պարգևավճարը ընդունված է եղել, ես էլ բաժանում եմ, շատ բան ընդունված է եղել, հետո այսինքն մենք եկել ենք այն եզրակացության, որ այս 30 տարիների ընթացքում այս իշխանությունները ձեր բերված բոլոր արժեքները ոտնահարվել են, Արցախ, բանակ, Հայաստանի ինքնիշխանություն, պետականաշինություն, այսօր եթե պետությունը գոյություն ունի, ապա այն 27 տարիների ընթացքում ստեղծված քաղ ծառայության համակարգն է եղել, բաժնի պետեր, վարչության պետի տեղակալներ, որոնք որ նախկինում աշխատել են, դրան շնորհիվ է, որ ասենք գոյություն ունի, բայց նախկինում նաև թերություններ են եղել, ով ասում որ թերություն չի եղել, բայց նրանք եկել են այդ թերությունները նույն պատճառներով բազմապատկել են, նույն պատճառներով բազմապատկել են, եթե իրենք քննադատում էին խնամի ծանոթ բարեկամ, այսօր դա անտանելի վիճակ է դառել, քննադատում էին տեղերում ճնշումների, դուք ինքները տեսնում եք համայնքներում, ընտրություններում, ընտրություններից հետո ինչպիսի ճնշումներ, դրա համար մեր պայքարը ինչի է, ինչի համար է, մեր դիմադրության շարժումը նրա համար է, որ անընդհատ հանձնելով, անընդհատ տալով դու հարդ չես լուծի, ինչքան հանձնեցիր, ինչքան տվեցիր, թուրքը այնքան ավելի շատ է ուզելու ճնշի, դրա համար ողնաշարներս մի քիչ բարձրացնենք եւ մեր ժողովրդի ոգին բարձրացնենք, բանակը արագ կարելի է վերականգնել, այս բանակը ես ղեկավարել եմ, այս բանակը ղեկավարել եմ եւ գիտեմ ինչ է նշանակում կարգապահություն, մի հատ այս բանակի արտաքին տեսքը տեսեք այսօր, ով ինչ ուզում է հակնում է, ինչ ասես կա, նախարարը ես մեկն է հակնում, այն մի տեղակալ է, այն մյուսը, տարբեր միջոցառումների ժամանակ բանը, գլխավոր շտաբի պետը գլխարկով է, այն մյուս ծառայության պետը առանց գլխարկի, չգիտեմ, վարչապետի մոտ պաշտոնատար գեներալներ են կանգնում առանց գլխարկի, անվտանգության ծառայության պետեր, ասենք բանի, ոստիկանության փոխնախարարը քաղաքում ձեռները, ջեբները առանց գլխարկի պտտվում են, ասում են պարոն գնդապետ, դու այդ գլխարկը խիչ ես հագնում, ասում է ինձ նախարարը թույլ է տվել կոլեգիայի անդամներին գլխարկ չկրել, պատկերացնում եք, որ նույնը բանակում ես նախարարը ասեի, գիտեք, գեներալներին թույլ եմ տալիս գլխարկ չհագնել, զինվորները պետք է գլխարկ հագնեն, համազգեստի կրման ձև կա, մի ձև կա, եւ այս օրինակի համար եթե նույն վարչապետը հասկանար, մի հատ ձախ կթեքվեր, կասեր պարոն գեներալ, մի հատ ռադդ քաշի ստեղից կամ գնա գլխարկը թաքի, պետության արժանապատվությունը մի ոտնահարի, դու պետության գլխավոր զինվորականներից մեկն ես, անցած տարի այս դեպքն էլ պատմեմ եւ եթե հարցեր կան կպատմեմ, անցած տարի տեսեք անվտանգության հետ կապված խնդիրներ կար, այդ Ասրյանին մենք հրավիրեցինք գլխավոր օպերատիվ վարչության պետներ, այսօրվա գլխավոր շտաբի պետը, Ասրյանին հրավիրեցինք, ասինքն ասացինք թող որևիցե մեկը գա ներկայացնի իրավիճակը, այդ Սյունիքի դեպքերից հետո էր, եկավ ներկայացրեց իրավիճակը, այդ իրավիճակը ներկայացնելու ժամանակ ես մի երկու հարց տվեցի, այդ հարցերը պատասխանելու ժամանակ ինքը համարձակություն ունեցավ կամ միամտություն ունեցավ իմ մասին մի երկու հատ դրական բան ասի, բա պարոն նախարար, հիշում եք, որ դուք եք այդ ստիպել, որ այդ բաները մենք անենք եւ այլն, սենց վերջում ասում եմ, դու պատկերացում ես այս գայլերի մեջ, դու ինձ գովում ես, քեզ վաղը հանելու են պաշտոնից, տեսեք ինչ կատարվեց, գեներալ լեյտենանտի պաշտոնի մարդուն զինված ուժերի ուղեղը, գլխավոր օպերատիվ վարչության պետը զինված ուժերի ուղեղն է, ռազմական տեսանկյունից, ռազմական տեսության տեսանկյունից, հանում են պաշտոնից, տանում են, նշանակում են գեներալ-մայորի պաշտոնի, գեներալ լեյտենանտից տալեր են գեներալ-մայորի պաշտոնի,
Այդ գեներալ լեյտենանտի պաշտոնը, զինված ուժերի ուղեղը, 4 ամիս Թափուրա մնացել, մարդ չեն կարողացել գտնել, այսինքն իրանց մոտ ոչ թե մարդ նշանակելն է կարևոր, այլ մարդուն ազատելն է կարևոր. 4 ամիս Թափուրա մնացել, հետո նշանակել են բանի, հետո մարդ չեն գտել, այդ գեներալ լեյտենանտից իջեցրած գեներալ մայորի պաշտոնի Բերել նշանակել են գեներալ լեյտենանտ, գեներալ գնդապետ, գեներալ արմիայի պաշտոնի, այսօրվա գլխավոր շտաբի պետին։ Այս մարդկանց ադեկվատության աստիճանն եմ ես ուզում, որպեսզի դուք հասկանաք ժողովուրդ։ Հավատացնում եմ ձեզ ժողովուրդ ջան, հավատացնում եմ, որ բանակը ի վիճակի է եղել պայքարելու։ Բանակը ի վիճակի է եղել պայքարելու եւ կռվելու։ Չեն կարողացել կազմակերպել։ Ես այնտեղ տեղում տեսել եմ 283 կիլոմետրում Արաքսից միջև Կարախամբելի բնակավայր կա, որի հեռավորությունը 25 կիլոմետր է։ Այ ինչ կատարվել է այդ 25 կիլոմետրի մեջ, այ մնացած տեղերում բոլորը պահել են իրանց դիրքերը։ Եկիչ մադաղիսում են հետ նահանջել, էլի կանգնեցրել են այդտեղ։ Հիմա այստեղի հրամանատարը Քալբաջարի Մարտակերտի, չգիտեմ, Ասկերանի հրամանատարը մեղավոր չի, որ Հադրութում նահանջել են։ Ստեղ հերոսաբար կռվել են, բայց Հադրութում էլ շատ դեպքերում մեղավոր չեն, որտեղ հակառակորդը իր ամբողջ ուժը կուտակել է Հադրութի ուղությամբ։ Մեղավորը ով, ով որ պետք է ռազմական թատերաբեմը տարածության, ժամանակի, զորքերի դասավորվածության, այդ վերախմբավորումներ կատարելու, օգնության գնալու, այդ իրավիճակում պետք է զգա։ Այսինքն, մեղավորը այն մարդը, ոչ թե առաջի գծի զորամասն հրամանատարն է մեղավոր, այլ մեղավորը այն, ով որ հետևից կանգնած, հենց պետք է նայի, տեսնի, մեշոկը որտեղ է պատրվել, տանի այդ մեշոկի պատրված տեղը, փակի։ Իսկ դա ով պետք է անի, պետության ղեկավարությունը, ռազմական ռելսերի վրա փոխադրի, մոբիլիզացիա անի, միջև վերջ, գնա անձնական օրինակով, կոչեր են բանանում Վազգեն Սարգսյանի օրինակով, իմանալով, թե Վազգեն Սարգսյանը, երբ որ կոչ արեց, մահապարտները համախմբվեցին։ Դուք ով եք, դուք Վազգեն Սարգսյանի ինչը արժեք, որ ձեր կոչով հլը մի հատ էլ համախմբվեն։